Հենրիխ Մխիթարյանը պատմում էր, որ երբ նա հայկական խորոված հյուրասիրեց Զլատանին, վերջինս մեկ օր անց դարձավ հետրիկի հեղինակ։ Երեք շվեդ նվիրին հավանաբար պակասում էր հենց Զլատանը, ով գիտեր գոլերի իրական գաղտնիկը։ Գերմանացիներին ջախջախելու համար նրան բավարար կլիներ ընդամենը մեկ զբոսանք այս փողոցով։ Երևի 200-250 տարի առաջ եկել են ստեղ, ուստի միշտ եղել է հայկական քաղաք, մանավանդ է Սոչին շատ-շատ հայերեն եղել, հետո էս Սովետի փլուզմանից հետո էլ ինչ շատ մարդ եկավ, իս գործի բնույթով, լրի գործը հայերն են լրի, տենց բնագավար չկա, որ դու ինչ-որ մեկին դիմես ու հայ չլնի։ Իմ անունը Սեյդիկ Կարաբեյանն է, ես Արտիկից եմ, քաղաք Արտիկ, Հայաստան։ 27 տարի ապրում եմ Ադլերում։ 90-ական թվերին դուրս եմ եկել, ապրում, աշխատում։ Իմս ասնավնում հյուրանոցային բիզնես է։ Իստեղ երեխեքսել են ստեղ ծնվել, տեղ ապրում, հիմնավորվել ենք, ապրում ենք, էլի շատ իսկսից տեսնում եք ինչ որ կարիք կա։ Մեզի լավ ենք զգում ես օրաձրությամբ։ Այսօր ես ֆուտբոլի առաջնությունն է աշխարհի, իզավի թեմայով ենք աշխատում, պալեշիկներ, մասնագիստներ, ֆանատներ, Շվեյցարիա, Գերմանիա, Ամերիկայից էլ այսօր գիշեր եկել են, գալիս են էլ ամեն խաղերին իր երկրի ներկայացուցիչներից գալիս են, նախնի Շվեյցարիայից, Գերմանիայից կա, մինչև էլ ուրիշ երկրներից կային, Հնդկաստանից են գալիս, Կիտայից, Կիտայն է ասնավորում։ Միշտ շատ դուրեր եկել։ Խորովածը, քյաբաբը, հենց ուտում գո գնում են, էլի։ Հա, շատ են սիրեմ, հարցնում են, հետաքրքրվում են, դուրները գալիս է։ Բազ-բաշ քյուրթա են գերել, խորովածն է, տոլմեն շատ դուր եկավ։ Որ երկրների երկրպագուն են։ Շվեդի, երեք շվեդներն էին նստած, տոլմակերան շատ դուրներն եկավ։ Խորովածը դե ասենք, ով վելուտը մա սաղին դուրագալի։ Խորովածը ոչի մնոգա պերոտ, ոչի մնոգա, դա։ Առաջի խաղստը մեր մոտի Իսպանիա-Պորտուգալիան էր, 3-3 հաշվը վերջացավ, երևի բոլորը համ իսպանացները, համ պորտուգալացները երևի խորոված են գերել։ Լյուդվիկ, ես կեզը պրիպոմնի։ Բետ հարպած վանատ էր եկ էլի տենց։ Ուզում էր հելներս կոկոսի ծառի վրա։ Որի։ Ուզում էր հելներ վերև։